Desk setting to where? Խմել։ Տեսա՞ս խավեցիր։ Ով ոչ, ես պարտվեցի։ I advise you to travel to different countries. Ես ձեզ խորհուրդ եմ տալիս ճանապարհորդելու տարբեր երկրներ, but at the end come back to our Արցախ։ Բայց վերջում մի մոռացեք վերադառնալ Արցախ։ Արհեստական ծառ պատրաստելու համար մեզ հարկավոր է բարակլար, ունկներ, պլաստմասե փոքրիկ բաժակ։ Վերցնում ենք բարակլարը եւ նրա միջով անցկացնելով պատրաստում ենք ջուղերը։ Ես մասնակցել եմ Art Music 13-րդ միջազգային մրցույթում եւ գրավել եմ 2-րդ տեղը։ Նաեւ Կոմիտասի անման երաժշտական դպրոցում 5-րդ դասարանի միջև կայացած մրցույթներում զբաղեցել եմ 1-ի տեղը։ Համոզված եղի, որ Արցախում անվտանգ է եւ հենց հիմա եկ Արցախ։ Մենք սպասում ենք քեզ, եկ Արցախ, եկ։